Ընկեր Միկոյանը խնդրում է Հայաստանը հակասովետական տարերից մաքրելու նպատակով թույլատրել գնդակահարել ևս 700 մարդու։ Առաջարկում եմ գնդակահարել 1500 մարդ, ընդհանուր առմամբ նախորդ հաստատված թվի հետ 2000 մարդ։ Խորհրդային միության ներքին գործերի ժողովի կոմիսար Նիկոլայ Եժովի 1937 թվականի սեպտեմբերի 22-ին ամակն է ուղված Ստալինին։ Այս և շատ այլ փաստաթղթեր են տեղ գտել Հովհաննես Թումանյանի թանգարանի մուտքի բացօթյա տարածքում։ Խավարում ցուցադրությունը նվիրված է 1920-ից 53 թվականներին բոլշևիկյան բռնաճնշումներին զոհդարձած ավելի քան 45,000 հայաստանցու, առանցքում էլ Թումանյանի 3 զավակներն են։ Թումանյանի զավակների միջոցով մենք ընդհանրապես պատմում ենք մեր ժողովրդի սերուցքի ճակատագրի մասին, ովքեր դարձան հիստերիկ, շիզոֆրենիկ քաղաքականության զոհերը։ Թումանյանի որդիներից մեկը ցեղասպանության ժամանակ է զոհվել 1918 թվականին, երեքն էլ 37 թվին Սիբիր են աքսորվել։ Մուշեղ ավակ որդին չդիմանալով դաժանագիր աշխատանքին և կյանքին ամիսներ անց մահացել են, 37-ին ձերբակալվել են, 38-ին երեքն էլ մեկը հիվանդությունից, մյուս երկուսը գնդակահարվել են։ Թանգարանի տնօրենն ասում է, որևէ պատճառաբանություն չկար, բոլորին նույն անհիմն պիտակներ կպցվում ժողովրդի թշնամի։ Ներկայացված փաստաթղթերը նախորդ տարի հրապարակվել են Վլադիմիր Հարությունյանի գրքում։ Մինչ այդ միայն գիտական շրջանակներին էին հայտնի, բայց թե հանրայնացվելուց հետո ինչքանով կհետաքրքրեն մարդկանց, այլ հարց է։ Մարդկանց ուշադրությունը գրավելու համար էլ նախաձեռնել են ցուցադրությունը։ Տիկին Թուխիկյանը շեշտում է, նոր սերունդը պետք է իմանա, որ բոլշևիկյան գաղափարախոսության ներքո իրականացվող ոճիրները մեր երկրում ի կատարածողները հենց հայեր էին։ Նժդեհի որակման պենտականքները, ովքեր ինքնամուրաց տրվեցին օտարներին, դարձան 5-րդ շարասյուն, դարձան ԿԳԲ-ի կամ բոլշևիկյան հատուկ ծառայությունների ուրեմն գործակալներ և իրենց ցեվ գործը կատարեցին։ Միկոյանն է, որ ասել է Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, բայց Ղարաբաղի շահը ասում է, որ նա պիտի լինի Ադրբեջանի կազմում։ Փաստաթղթերի հանրայնացման վերջնական նպատակն է լուստրացիան է։ Մենք հայերը Ստիկին Թուխիկյանի համոզմամբ պետք է հիշենք տեղի ունեցածը, որպեսզի կարողանանք մեր միջից մաքրել արատավոր երևույթներն ու մարդկանց, չէ՞ որ պատմությունը կրկնվելու սովորություն ունի։ Եթե մենք որևէ բան չձեռնարկենք, 2000 որևէ մի թվի, այս պատմությունը կրկնվելու է։ Բացօթյա ցուցադրությունն էլ կգործի մինչև տարեվերջ։ Անի Ռապյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։